մայիսի 13-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Հայաստանը գտնվում է արևմուտքից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում, որը ակտիվ կլինի ողջ օրվա ընթացքում։ Արբանյակային լուսանկարի վրա մեզնից արևմուտք մենք տեսնում ենք այդ ցիկլոնի անպամացության ծածկը, որը առաջիկա ժամերից կծածկի Հայաստանի տարածքը։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում հանրապետության ողջ տարածքում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է քարկուտ, ամպրոպների ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Եվ վաղը ցերեկվանից սկսած հյուսիս արևմուտքից մեր երկիրը ներթափանցելու են արկտիկական ցուցոտային հոսանքներ, ուստի ցերեկային ժամերին հանրապետության ողջ տարածքում կանխատեսվում է օդի ջերմաստիճանի նվազում 5-ից 8 աստիճանով։ Շիրակում սպասվում է անձրև և ամպրոպ, տեղումներ առանձին հատվածներում կլինեն բավականին ինտենսիվ։ Գիշերը մարզում կանխատեսվում է 6-ից 10, ցերեկը 12-ից 16 աստիճան տաքություն։ Կոտայքում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, լեռնային գոտիներում գիշերը 6-ից 10, ցերեկը 12-ից 15 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 11-ից 14, ցերեկը 16-ից 19 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում սպասվում է անձրև, գիշերը 6-ից 10, ցերեկը 14-ից 17 աստիճան տաք է։ Լոռի Տավուշ հատվածում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում ինտենսիվ։ Լոռիում գիշերը կանխատեսվում է 8-ից 12, ցերեկը 10-ից 13, Տավուշի մարզում գիշերը պետք է սպասել 11-ից 13, ցերեկը 12-ից 14 աստիճան տաքություն։ Արագածոտում սպասվում է փոփոխական անպամացություն անձրև և ամպրոպ, լեռնային գոտիներում գիշերը 5-ից 9, ցերեկը 11-ից 14, նախալեռնային հատվածներում գիշերը 10-ից 13, ցերեկը 16-ից 20 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում սպասվում է անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Արարատում գիշերը 13-ից 15, ցերեկը 20-ից 23, Արմավիրի մարզում գիշերը 12-ից 14, ցերեկը 20-ից 22 աստիճան տաք է։ Պայոս Ձորում սպասվում է անձրև, երեկոյան ժամերին նաև ամպրոպ։ Լեռնային գոտիներում գիշերը 6-ից 9, ցերեկը 13-ից 16, նախալեռնային հատվածներում գիշերը 12-ից 14, ցերեկը 20-ից 22 աստիճան տաք է։ Սյունիքում սպասվում է անձրև, առանձին գոտիներում ամպրոպ։ Հովտային գոտում գիշերը 11-ից 14, ցերեկը 19-ից 23, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 12, ցերեկը 11-ից 15 աստիճան տաք է։ Անձրև է սպասվում նաև Արցախում, գիշերը 10-ից 14, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն է։ Երևանում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, գիշերը կանխատեսվում է 12-ից 14, ցերեկը 18-ից 20 աստիճան տաքություն։ Այսպիսին էր սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։